Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ բոլորդ լավ եք, լավ տրամադրություն ունեք և իմ այսօր ուղիղ եթեր մտնելու առիթը հետևյալն է։ Լրանում է իմ վարչապետ ընտրվելու 100 օրը և ես առաջարկում եմ, որ մենք օգոստոսի 17-ին ժամը 18:30-ին Հանրապետության հրապարակում մեր ավանդական դարձած հանդիպման վայրում մեծ հանրահավաք հրավիրենք և այդ հանրահավաքի ընթացքում նախ հանդիպենք, որովհետև ես չգիտեմ դուք ոնց, բայց ես ձեզ շատ եմ կարոտել և ուզում եմ, որ մենք նորից շփվելու հնարավորություն ունենանք և երկրորդը կարծում եմ պետք է կարևոր խոսակցություն ունենալ այն մասին, թե Հայաստանի Հանրապետությունում ինչ է տեղի ունեցել վերջին 100 օրվա ընթացքում, այսինքն օգոստոսի 17-ի դրության վերջին 100 օրվա ընթացքում և ինչ է տեղի ունենալու հետո, ինչ քայլեր է ձեռնարկել կառավարությունը Հայաստանում թռիչքաձև զարգացում ապահովելու համար և կոնկրետ ինչ քայլերով ենք մենք պատրաստվում առաջիկայում այդ զարգացումը ապահովել, ինչ հնարավորություններ կան, ինչ մարտահրավերներ կան և ինչպես ենք մենք կարողանալու այդ ամենի հետ գործ ունենալ, այդ բոլոր հնարավորությունները օգտագործել, մարտահրավերները կառավարել և ընդհանրապես խոսել այսօրվա Հայաստանի մասին, խոսել երեկվա Հայաստանի մասին և խոսել վաղվա Հայաստանի մասին։ Ընդհանուր առմամբ կարծում եմ դա չափազանց կարևոր իրադարձություն է և կարծում եմ, որ պարզից էլ պարզ է, որ ձեզնից յուրաքանչյուրի մասնակցությունը շատ կարևոր է և ապագայի կայուն հիմքերը դնելու համար և արդեն գործնականում Հայաստանի զարգացման մեկնարկը տալու համար և իհարկե այն խնդիրների, պրոբլեմների մասին խոսելու համար, որ ի վերջո այս ընթացքում, որի հետ այս ընթացքում մենք բախվել ենք և որոնց կառավարմամբ և որոնց լուծմամբ զբաղված ենք։ Սա էր այսօր ուղիղ եթեր մտնելու առիթը, ուրախ եմ, որ կրկին ձեզ հետ շփվելու այս առիթը ունեմ, ուրախ եմ կրկին, որ կրկին ձեզ հետ շփվելու առիթ ունենալու եմ Երևանի Հանրապետության հրապարակում, այն հրապարակում, որտեղ մենք միասին իրականացրինք սիրո և համերաշխության հեղափոխությունը և ուրեմն օգոստոսի 17-ին ժամը 18:30-ին, այսինքն երեկոյան 6:30, բոլորիդ հրավիրում եմ Երևանի Հանրապետության հրապարակ չափազանց կարևոր խոսակցություն ունենալու, ֆորմալ առիթը իմ վարչապետ ընտրվելու 100 օրն է, իսկ ընդհանուր առմամբ մեր խոսակցության առիթը լինելու է մեր երկրի այսօրը և ապագան, որը կարծում եմ չեք կասկածում, որ լինելու է փառավոր ու հաղթական, մինչ հանդիպում օգոստոսի 17-ին ժամը 18:30-ին Երևանի Հանրապետության հրապարակում, սիրում եմ բոլորիդ, լավ եղեք։